Նրան տապանում հյուրընկալել եմ քաղաքագետ Հայկ Սահակյանին, պարոն Սահակյան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Մեր զրույցը այսօր սկսենք Մոսկվայից, երեք ուկրաինական անօդաչու թռչող սարքերը գրոհել էին Ռուսաստանի մայրաքաղաքը, Զելենսկին էլ հայտարարել էր, որ եթե պետք է Ուկրաինան այրվի, ապա կայրվի նաև ձեր Մոսկվան։ Հիմա դուք ասում եք, որ մենք պետք է դասեր քաղենք տեղի ունեցողից, նախ ինչ դասեր պետք է քաղենք, եւ երկրորդը արդյոք Ռուսաստանում, Մոսկվայում տեղի ունեցողները ազդեցություն կունենան այստեղի ռուսամետ ընդդիմության դիրքորոշման վարքի վրա այն առումով, որ եթե նրանք մանդատները վերցնեն եւ հայտնվեն խորհրդարանում, օրինակ ակնկալենք, որ կփոխեն իրենց դիրքորոշումը Ռուսաստանի նկատմամբ ամենակարող դերակատարի համատեքստում։ Վերջի հարցին կարճ պատասխանենք դժվար։ Հետո կմանրամասնենք, իսկ սկզբից թե ինչ դասեր պետք է քաղել Մոսկվայի հետ կապված երեկվա այդ աղետալի բաներից, այդ երեկույթեր, չէ, առավոտից էր սկսել։ Նախ Մոսկվան Ռուսաստանի ամենապաշտպանված քաղաքն էր։ Այդպես հայտարարում էր, տարիներով այդպես հայտարարում էր, այդ մասին ասում են Ռուսաստանի հոպի մասի լեգենդներ էին պատտվում, որ դրանք անխոցելի են, գերժամանակակից են, են հիշմիկ Սալավյևը որտես բան ուներ, ասում էր բան անալոգով նյետ, հա, չէ, ասենց ինչ-որ բառեր էին ասում, բաներ էին ասում։ Մենք երեք տեսանք, որ այդ ամեն ինչը օթա փուչիկ է, ինչպես ռուսական գրեթե ամեն ինչը, եւ այստեղ ցավալին այն է, որ մեր հոպը նույնպես ռուսական է, ռուսական արտադրության հոպ են, դեռ ավելին մենք այդքան խիտ դասավորվածությամբ չենք շարել մեր բաները, այդ պաշտպանվող հատուկ տարածքները, ասենք, չգիտեմ, Երևան քաղաքն ատոմական, ընդհանրապես սահմաններն են, էական նշանակության են տարածքները, որ մենք պետք է պաշտպանենք, նման խտություն ոնց որ իրենք Մոսկվայում էին ստացել, այդքան հոպ են շարել, բազմաշերտ, հա, էշելոնացված, մենք նման քանակի հոպ չունենք Ռուսաստանում, նման կերպ ինչպես Մոսկվայում էր, հա, այդ քանակի չունենք, այդ որակի չունենք, մեր հոպերը ռուսական արտադրության եւ հին են, հա, ասենք 82 թվականի ես երբ որ ծառայում եմ, 82 թվականի բանը մեր տեխնիկան այդ թվի արտադրության էր, իրենցը գերժամանակակից իբր, բայց այդ գերժամանակակից հոպը մենք տեսանք, որ ինքը չի աշխատում, ավելի ճիշտ աշխատում էր ի վնաս հենց այդ բաների, հենց նույն Մոսկվայի, որովհետև այն հայտնի են ռեզերվուարի այդ բանը, որ թռչում էր, որը մեմա դարձել ամբողջ աշխարհում մեկ, դա հենց իրենց խփած այդ բանցերի բանից էր, այդ հրթիռից էր բանը, այսինքն դեռ շատ դանդաղ է դրոնները, հենց իրենց համար հավեսով սես գալիս են, ու իրենց էս խարը տու կրակում են բանը Անկամ ձեռքով էին կրակում, հա, շարժ աշխուժություն են ստեղծել, բայց այս աժտաժ էր տիրում, իբր բանը պաշտպանում են, բայց պաշտպանելը գիտեք որն է։ Ու ասում են դե բանը մի մասն է խփել ենք բան, բայց հոպի ամբողջ իմաստը այն է, որ իրանք պետք է բանը պաշտպանեն թիրախները, որոնց որ թշնամին ուզում է հարվածել, չէ։ Եթե թիրախը խոցված է, ուրեմն հոպը չի աշխատել, էլ էական չի, թե այնտեղ քանի հատ դրոններ իրենք խփել, հա, որովհետև դրոններն խփել են այն օբյեկտներն, որ իբր թե պաշտպանվում էր, հա։ Դրանով օրինակ Իրано-իսրայելական պատերազմի ժամանակ մենք տեսնում ենք, չէ, որ մեծ քանակի էլի դրոններ կամ հրթիռներ բանը ուղարկում էր Իրանը, եւ Իսրայելը լավից վատից, բայց կարողանում էր իր ստրատեգիական նշանակության բաները այդ օբյեկտները պաշտպանել։ Ստեղ մենք չտեսանք պաշտպանված ինչ-որ օբյեկտ։ Այսինքն հիմա դասը այն պետք է լինի, որ Հայաստանը խզի այդ պայմանագիրը։ Վարկյան առաջ մենք պետք է մեր հոպի ընդհանրապես հակաօդային պաշտպանության այդ քաղաքականությունը վերանայենք, ընդ որում մեր հոպն էլ հայ-ռուսական եւ համատեղ կառավարման տակ է, այսինքն այդ լակատներն որ աշխատում են, բան որ ցած հայտնաբերում են, մի վարկյան առաջ են ասում ինչ-որ բաներ են անում, այդ ամբողջը ռուսների հետ համատեղ են անում, որ այն ժամանակ ներկայացնում էին իբր թե բան է հավելել որպես անվտանգության երաշխիք, բայց մենք հիմա տեսնում ենք, որ այնտեղ անվտանգության երաշխիքներ չկա, այդ մաս դրանք բարձրացված խոսքեր են, հա, ռուսների հետ կապված որևէ տես բան ասել, հա, այսինքն մեր ժամանակակից հոպ է անհրաժեշտ եւ մենք պետք է սովորենք եւ բան ընդօրինակենք ուկրաինական փորձը, որը աշխարհի գերժամանակակից այսօր լավագույն տեխնոլոգիաները, ամենանորարարական տեխնոլոգիաները ռազմական առումով, հա, հենց այդ հաբը, համաշխարհային հաբը այսօր Ուկրաինան է, այնտեղ բանը միտքը ռազմական միտքը, գիտական միտքը հենց այնտեղ տեղում դրվում է, սարքվում է իրականությունա դառնում, հա, որոնտեղ նաեւ արհեստական բանականության բանոսից շատ արագ հավաքում են
դա գալիս է պատերազմի կարիքներից, հա, որովհետև վարկեն առաջ նրանց պետք է արդյունավետ ինչ-որ միջոցներ եւ մենք տեսենք օրինակ 6 ամիս առաջ նման իրավիճակ չկար, իսկ այսօր 6 ամիս հետո, ասենք, բանը այդ նույնիսկ ինչ արագությամբ ինչ փոփոխություն են տեղ ունենում եւ ռուսական կայսրության այդ ոնց որ մեր սիրելի այդ ռուսասեր հանրությունն է, չէ, ասում բանը ռուսական այդ չպարտված երբևէ բան այդ կայսրության մայրաքաղաքը ավիրում են այսօր վաղնել են անելու մյուսներն երբ ուզեն անելու են, ասեմ ավելին այդ մայիսի 8-ի այդ պարադը որ տես խոսում էին, բան չէ, Զելենսկին թույլ տվեց իր ասած ես թույլ եմ տալի որ դու պարադ անես, դա ամոթ է, դա ապտակ էր, ոք իստեղ մեր մոտ չհասկացան դա, աշխարհում իհարկե հասկացան, այստեղ հասկացողներն են հասկանում, բայց ասենք տեսեք Զելենսկին է որոշում Պուտինը այնտեղ պիտի կանգնի այնտեղ պարադանի չէ։ Հիմա իմ հարցի երկրորդ մասին, պարոն Սահակյան։ Մեր ռուսասերները դասեր կքաղեն թե չէ։ Այո։ Իհարկե ոչ։ Ինչու։ Որտեւ իրենք Ռուսաստանը սիրում են ոչ թե նամար որ ինքը հզոր է, բանել, որտեւ դե գործը անում են, հասկանում եք, այդ գործը դեռ երկար ժամանակ քան Ռուսաստանը կա, այն տեսքով որ մենք հիմա գիտենք, պատվերը լինելու է, պատվերը իջնելու է եւ իրենք էլ սիրելու են պատվերով այդ ռուսասիրության պատվեր անելու են։ Հակառակ պարագայում, եթե իրենք իսկապես այդպիսի ռուսասերներ են, իրենք Ռուսաստաներում կապրեին, ոչ թե գործ ստեղ փող աշխատելուց հետո կգնային Ամերիկա կամ ես իմու, չէ։ Այդ տենց դա նորմալ չի, եթե դες իսկապես սիրում ես, գնա Պսկով, Պատմասկով, ինչ որ տեղեր կան, գնա Աֆրիկա համար էլ ինչ ես անում, կամ Հայաստանում բաբշի ինչ գործ ունես, չէ։ Այդ պարագայում չէ, այդ ռուսասիրությունը այն հատվածին որ դուք նկատի ունեք, դա աշխատանքը գործամարտիկ անում են։ Շատ լավ, իրենց կանդրադառնանք, դուք սոցցանցերում ծիծաղում էիք Զատուլինի այն հայտարարության վրա, որ ասում է մենք ընտրությունները Հայաստանի չենք ընդունում արդյունքները, բայց կաշխատենք այդ երկրի հետ։ Ռուսաստան այդ պետությունը չէ, որ ընտրությունների հետ կապված կարող է ինչ-որ նկատառումներ եւ դիտարկումներ անել, չասեմ որևէ երկրի, բայց ամենայն դեպս Հայաստանի Հանրապետությանը մենք մեր այսքան քննադատվող, հա, ես պատրաստում եմ նաև մեր հետագա զրույցի ընթացքում հասկանում եմ, որ նաև խոսքը գնալու է ընտրություններից, մենք քննադատում ենք ընտրությունները, որովհետև մեզ այն աստիճանի, որ դեմոկրատիա որ կար այստեղ մենք դրանից անկում ենք ապրում, դա մեզ չի բավարարում, բայց Ռուսաստանում այնտեղ, ասենք, ես ինչ հիշում, Պուտինը այնտեղ հաղթում է։ Ասենք այդ ինչ ընտրությունների մասին է խոսք էլի, ու իրենք մեզ ասում են, բան մենք ձեր ընտրությունները, բան դուք սկի ընտրությունները չգիտեք ինչ բան է, որ մի հատ էլ ընդունեք թե չընդունեք։ Այն որ ասում է կպեք ձեր գործերին։ Այդ Զատուլինի մասով։ Մանրյան սահուն անդրադառնանք մեր ընտրություններին։ Այո, մեր ընտրությունների մասով, տեսեք ես ինչ համատեքստում եմ ուզում անդրադառնանք, իշխանությունը ասում է, որ ընդդիմությունն է ոչ լեգիտիմ, ընդդիմությունն էլ ասում է գործող իշխանությունն է ոչ լեգիտիմ։ Հիմա մենք այդ ընտրության արդյունքներով ինչ կարող ենք արձանագրել, ով է վերջը լեգիտիմ, ով ոչ լեգիտիմ։ Թվում է թե պարադոքս է, բայց դա առաջին հայացքից, որովհետև ըստ էության ոչ մի տենց բարդ խնդիր չկա։ Պետական կառավարման համակարգը, որը ձևավորվում է, բանը քաղաքական համակարգը, որը ձևավորվում է ընտրությունների միջոցով, չէ՞։ Երկու մասից է բաղկացած, ընդդիմությունից եւ դիմությունից, այսինքն մի մասին ժողովուրդը քվեն տալիս է, իրենք եթե շատ են ստանում դառնում են իշխանություն, մյուս մասը որ էլի նույն կերպ, նույն մանդատը, նույն արժեք ունեցող մանդատը տալիս են, դառնում է ընդդիմություն։ Եվ այդ երկուսը իրար հետ համատեղ կազմում են մի մարմին, որը կոչվում է ազգային ժողով, դա դառնում է մեր քաղաքական գլխավոր մարմինը, որը ձևավորում է կառավարություն, ընդդիմությունը քննադատում է, դա դառնում է քաղաքացիների համար գործիք կառավարության վրա վերահսկողության գործիք, չէ, բանը կառավարությունը իր ծրագրերը իրականացնում է։ Դա արդյունավետության ինչ-որ sense բան է, այսինքն դա մի մարմին է, որը պետք է աշխատի ի օգուտ եւ ի նպաստ քաղաքացիների, շահերի եւ պետության շահերի սպասարկման եւ բարօրության եւ այլն եւ այլն։ Հիմա եթե մի մարմնի կեսը լեգիտիմ չի, մյուս կեսը լեգիտիմ է, դες ո՞նց է լինում։ Ոնց որ ես ասեմ իմ բանը աջ ձեռքս հանցագործ է, բայց ձախ ձեռքս վայ շատ լավն է, այսպես չի լինում, չէ՞։ Մի մարմին եթե լեգիտիմ չի, ուրեմն լեգիտիմ չի, եթե լեգիտիմ է, լեգիտիմ է։ Հիմա մեր սիրելի բանը անունիչա ԿՊ ասում ընդդիմությունը լեգիտիմ չի, եթե ընդդիմությունը լեգիտիմ չի, իրանք ուրեմն ընդհանրապես էլի այդ ձևով այդ ինչի բա լեգիտիմ չի, չէ՞, այդտեղ հարցեր են չի առաջանում։ Հիմա իրանք ասում են, բանը իրենց կողմից իմիջիալոս չէ, նաև որ իրենք ասես պայքարում են Ռուսաստանի դեմ, ասենց ուժեղ ելել են Պուտինի դեմ եւ այլն, բան, բայց եթե այդպես Ռուսաստանը ձեր համար իսկապես այդպես թշնամի էր, ինչու եք թույլ տվել, որ այդ թշնամիները ստեղ ներկայացվածություն ունենային, գային մասնակցային ընտրություններին եւ մեր ազգային ժողովի կեսը գրավեին։ Այո։ Դա նորմալ չի, այսինքն անկապ խոսում են, եթե խոսում են, եթե իսկապես թշնամիներ էին, պետք է թույլ չտալ, որ իրենք մասնակցեին։
Էդի մոտավորապես ինչ-որ թվերով ասում են 250-ից 300 միլիոն դոլար փող է ծախսել մենակ ուժեղ Հայաստանը։ Հələ ինչքան էլ բանը մյուսը Քոչյանի կուսակցությունը դաշինքը ինչքան էլ Հայաստան դաշինքը մի ահռելի թիվեր իրանք են ծախսել, նեն Բարգավաճ Հայաստանը ընդհանրապես է ծախսել մեկը բան չէ։ Բայց կարծես թե Բարգավաճ Հայաստանը հիմա ամենալուրն է վիճարկող ուժերի մեջ։ Բա ինչ ասի, ոնց էլի, ինչ ասի։ Ինքը իր ֆունկցիան կատարել է, անցել է իր գործին, հա, հիմա այդ ինքը ծառայությունը որ մատուցեց Նիկոլ Փաշինյանին, չգիտեմ ինչ պայմանավորությունները ոնց է եղել։ Մենք չգիտենք ինչ են պայմանավորվել, հեսա կտենանք էլի ժամանակը ցույց կտա, չէ, ամենի շատ բան։ Բայց ըստ էության ինքը այդ իր հատիսի այդ լանջին այդ իր Հիսուսի արձանի հարցներ էլ եկել էր լուծել, ինչ որ գործ էր անում էր, անցավ գնաց էլի։ Հա, ինչ է ուզում ասել։ Միլիոնավոր դոլարներ ծախսեցին ակնհայտ իշխանությունների կողմից թշնամի հայտարարված պետության ներկայացուցիչները, չէ, եկել են ստե այդ փողը ծախսում էին, բաները կաշառքները բաժանում էին, բան են անում, դիմությունն էլ իշխանությունն էլ բան, հա, ինչ որ մի քանի հոգու բռնես, չէ, հա, բայց եթե դա абսուրդ է, էլի, ասենք այն ժամանակ մինչև 18 թիվը իշխանություններն էին կաշառք բաժանում, ընդդիմությունը բողոքում էր, հիմա իշխանությունն է բողոքում, որ ընդդիմությունը կաշառք է բաժանում, սա խոսում է մեր կառավարությունների ապիկարության մասին։ Իսկ միացքի կաշառակերին չէ կարող բռնել։ Հասունացած չէ։ Այ քեզի բան, հասունացած չի ունեմ դու կպի դու էլ քո գործերին, այ քեզի բան։ Բա 8 տարի կառավարում ես, ի՞նչ ես հասունացրել։ Ով է մեղավոր, հենց ինչ վրացիներին բողոքենք, որ Նիկոլ Փաշինյանը լավ չի կառավարում, չի հասունացել ինքը որպես պետական գործիչ, ինչ անենք, մի հատ կարակ ասեք։ Դա абսուրդ է, ինքը չի կարա դες բան ասի, ինքը պատասխանատուն է, ոչ թե բողոքողը, ինքը լրագրող չի, վաղուց լրագրող չի, հասկանում եք։ Բա որ վաղը միսօր մի հատ իսկական այն տենց ավելի դաժան թշնամի որոշի, որ ինքը պետքա գա եւ մասնակցի Հայաստանի ընտրություններին։ Հələ լավ չասենք Թուրքիա, Ադրբեջան, բան, իրանք դες մի ցավոտ են տանում, Նիկոլենց համար դա հաճելի չի, իրենց ականջին տահաճանչում։ Բա որ Պակիստանը բազմամիլիոնանոց ժողովուրդ ունես մի միլիարդ դոլար էլ մյուս ընտրություններին ինքը դնի Հայաստանում գա ու ոչ թե ընդդիմություն դառնա իշխանությունը նվաճի ինչ ցած կոռուպոչման ազգովի կանոնից վայ պակիստանցի բան այցին նվաճեցին Հայաստան ընտրությունների միջոցով եկան գրավեցին հա ափսոս գնանք տներով հա վերջ կամ գնանք ստեղից հա էս ինչ է իր ասած այդ ինչ է բա ուրա պատասխանատվությունը իրա ամոթ իրանց ամոթ Նիկոլ Փաշինյանին ամոթ քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը որ իրանք այսքան բառադի կերպով բան ընտրություններ են կազմակերպում որտեղ իրանց կողմից հրճակված թշնամիները կարողանում են գալ եւ մեր ազգային ժողովի կեսը նվաճել իրենց կառավարման ժամանակ բա դուք ինչ էիք անում Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Երևան Փոստը Գրանադայի ուզում տեղեկացնում է։ Դրամական փոխանցումներ 1%-ով։ Օթանավով 1 փաունդը 2.99։ Նավով ուղարկեք 1 արկղ, երկրորդ արկղը անվճար։ Ավտոմեքենաների փոխադրում անհավատալի արժեքներով։ Ինչպես նաև կահույք եւ մեծ չափի բեռների փոխադրում։ Jackpot հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաև կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Jackpot-ի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252 Jackpot հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն անփոփոխ, սիրով սպասում ենք ձեզ։
Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Նոյան տապան տպարան, Նոյան տապան հրատարակչություն, շարվածքից մինչև տպագրում, զանգահարեք, գրեք, այցելեք, միասին պատրաստենք ձեր գիրքը, ամսագիրը կամ թերթը, որտեղ նշվելու է, տպագրված է Նոյան տապանում։ Հիմա մենք ընտրություններին անդրադարձանք իրենց գնահատականի տեսանկյունից լեգիտիմ կամ ոչ լեգիտիմ, բայց ձեր գնահատականը որն է, որպես նաև բոլորին դեմեմի կազմում քաղաքական այդ գործընթացին մասնակցած ուժի ներկայացուցիչ։ Ինչպիսի ընտրություններ մենք անցկացրեցինք, ինչ գնահատականը։ Շնորհակալություն հարցի համար, շատ կարևոր։ Հիմա անդրադառնանք ընդդիմ բաներն, էլի ընտրախախտումների մասով, էլի պետք է, որովհետև համատարած այդպես խախտումներին, մի մասը փողեր բաժանում, մի մասն էլ բոլոր վարչական լծակ էր կիրառում, հասկանում եք, էդ էլ է ընտրախախտում, դա նույնպես ընտրախախտում է, որից իրենք կարծես չէին հրաժարվում, եթե վատ չէին զգում, որ իրանք նույնպես խախտումներ են անում եւ այդ խախտումներով են մասնակցում ընտրություններին, այսինքն համատարած խախտումներ են եղել։ Եվ մեզ համար սա գոհացուցիչ չի, սա նորմալ չի, ել չեմ խոսում են բանի մասին, որ այդպես շանտաժ էին անում, չէ, որ եթե բանը մեզ չընտրեք կամ սահմանադրական մեծամասնություն, եթե չունենանք աշունը պատերազմի, ինչ ըստ Նիկոլի իր պաշտոնական իր հայտարարած բանի, այսինքն աշունը դաժան պատերազմա լինելու, հա ինքը չունի սահմանադրական մեծամասնություն։ Այն մյուսն ասում է, եթե մեզ չընտրեք 300,000 ադրբեջանցի կեն գալի բան, այսինքն համատարած վախի, sense այդ բանի մտոլորտում մարդիկ կարողացել են գնալ մի կերպ ինչ-որ բան անել, լավից վատից կողմնորոշվել եւ բան անել։ Հիմա նայենք թե ըստ էության ինչ ընտրություն է կատարել քաղաքացին, հա։ Նա շնորհակալություն մեր քաղաքացիներին, որ իրենք այս այդ գժանոցի մեջ գնացել են եւ այնուամենայնիվ իրենց քաղաքացիական պարտքը կատարել են։ Դա շատ կարեւոր է, շատ կարեւոր։ Եվ մեծ մասնակցություն են ունեցել ի տարբերություն։ Մեծ մասնակցություն են ունեցել։ Այս մասնակցության մի մասով էլ ուզում եմ այդ ինքնաթիռները, որ ասում են գնացին եկան, ես իմ ինչ բան չէ։ Էդ էլ ամոթ այդ մարդկանց էլի, ախր այս 20 տարի եւ ավելի է Հայաստանում ամեն օր Երևանում մեր մի հատ օդանավական ունենք, ամեն օր եթե կարող ենք հենց հիմա գնալ օդանավական, տեսնենք օրական 10-ից ավելի ինքնաթիռ է իջնում Երևան-Մոսկվա, այդ մեր ամենաինտենսիվ կապն է բանի հետ աշխարհի հետ, դա լավ չի։ Հուսով եմ սրանց հետո ինքը այդ ոլորտն կդիվերսիֆիկացվի, բայց ամեն օր այդքան ինքնաթիռներ հելնում են։ Ընտրությունից առաջ ելնել մել լրագրող գնալ, ասել բանը Ռուսաստանից եկել, որ գնաք բան ասենք, այնտեղ հաստատ մի հոգի էլ հաստատ բան է, չէ՞, ընտրելու ամնչա։ Ուժեղ Հայաստան էր ընտրելու բան չէ։ Էդի տես թմկահարել սարքել տես հորոմի պատմությունը ես իմ չի կարելի էլի։ Բանդեղ 100 հոգի էլ հաստատ ասելա եւ ավելի չէ, հազարավոր քաղաքացին ասել են չէ, Նիկոլ ենք ընտրում, բայց դե խիծ ուշ էին տալի։ Հասկանում եք, էսի նորմալ չէ էլի։ Այդ համատարից այդ մանիպուլյացիաների, այդ վախերի, այդ ստերի այդ միջավայրում կարող ենք մի բան ասել ակնհայտորեն լավից վատից, բայց մեր հանրությունը էլի մերժեց էլի ռուսասիրությունը, որովհետև այնուամենայնիվ ինչ ուզում ենք ասենք, բանը կեղծա, թե կեղծ չի, բայց բանը Նիկոլենց ռուսա, հակառուսական լինել, ես կեղծ եմ համարում, բայց մեր քաղաքացիները որպես բան ակնհայտ այդ ռուսասեր բանին, չէ, իրենց չընտրեց, իրենք փոքրամասն այնուամենայնիվ 28% եւ 10% էլ Քոչարյանը, բանը 38%, հա ընդեղ էլ բոլորը չեն որ ռուսասեր են, ընդեղ էլ են մարդիկ են հիմնականում, ովքեր որ չեն ուզում թուրքասիրության, հա, Նիկոլենց բանը այս քաղաք, այսինքն մոտապես sense ինչ-որ sense անջրպետ է առաջացած, այսինքն ռուսասերները դուրս էին եկել թուրքասերների դեմ ինչ-որ sense վիճակ էր էլի, շատ խառը, շատ տարօրինակ ընտրությունները դե եթե կաշառք բաժանվել է դա ազդում է, էական դա ազդեցություն է տեղ ունենում։ Դե կողմնակի գործոնները եթե դնենք մի կողմ հասկանալի է, եթե նկատի ունեք քրյաթերթիկներ ինչ-որ բան, դե բակ հնելը նայեք, կեղծվելա թե ոչ։ Հələ կհեին նայեք ոնց Բարգավաճին դուրս թողեց բանից մի քանի տասնյակ ձայների պատճառով այն ընտրատեղամասերում որտեղ վիճելի երև կարող են մարդիկ գային բանանային ընտրեին Բարգավաճին, դա թույլ չտվեց, բա դա նույնպես կեղծիք է։ Դա էական ազդեցություն է ընտրությունների ազդեցության վրա, դա համապետական բանը այդ արդյունքների վրա էական ազդեցություն է։ Այսինքն նայեք, 3 կուսակցություն է ներկայացված ազգային ժողովում, թե 4 կուսակցություն, հենց էական բան է փոխվում։ Այդ ուրիշ բան է, որ Նիկոլի աշկերով ինքը սենց իրանց տես մի արշինով է նայում, բայց դա չի կարելի։ Դա տես ճաշակի բանի հարց չի։
ինձ էլ դուր չի գալի Բարգավաճը, ինձ դուր չի գալիս ուժեղ Հայաստանը, ինձ դուր չի գալիս այն անուն ինչը, այն մյուսի Հայաստան դաշինքը, ինձ ընդհանրապես դուր չի գալիս քաղաքացիական պատերազմը, պայմանագիրը, բայց այդ չի նշանակում, որ պետք չի հաշվի չնստես, չէ՞, իրականության հետ, այդ դուր գալու ճաշակով չի, մարդիկ գնացը ձեն են տվել, իրավունք չունես հաշվի չնստելու դրա հետ Բարգավաճին իրենք իրավունք չունեին դուրս հանելու։ Եթե կարծում են, որ Բարգավաճը հանցագործ է, իսկ այդ կուսակցությունը նես չի, ամենալավագույն կուսակցությունը չի, ընդհանրապես 18 թվականից հետո իրենց քաղաքական գործունեությունը պետք էր արգելվել։ Ոնց որ հանրապետական, ոնց որ դաշնակներին, ոնց որ հեղափոխությունը այդ էր հեղափոխության տրամաբանությունը։ Այո, մեր հանրության։ Բայց ոչ թե Նիկոլի շնորհիվ իրանք ոչ միայն դուրս չեկան քաղաքական process-ը, մի հատ ուժեղացի եկել էլ հետից պայքարում են։ Այ քեզի բան։ Շատ լավ, պարոն Սահակյան, ինչ տպավորություն ունեք ընտրություններից անմիջապես հետո օրինակ Գագիկ Ծառուկյանը եւ Ռոբերտ Քոչարյանը անձնական գործերով էին գնում, փորձում հեռանալ երկրից, թե նրանք այնուամենայնիվ ազդվել էին Փաշինյանի հայտարարությունից, որ դեռ երկար ժամանակ չեն կարողանա Հայաստանը լքել, էական չէ են եւ պատասխան են տալու։ Դա էական չէ։ Էական այստեղ այն է, որ ԱԱԾ-ն Նիկոլ Փաշինյանի հրամանով մարդու հանձնական իրենց տարածք են ներխուժում, իրենց մասին ինֆորմացիաներին հրապարակում, ուզում է հրապարակում, ուզում է չի հրապարակում, ասես դարձել է բանը Նիկոլ Փաշինյանը անձնական օգտագործում ֆաս հրամանով աշխատող ինչ-որ մի հատ կազմակերպություն։ Ոնց որ ԿՀ-ն յուրացվեց բանի կողմից Նիկոլ Փաշինյանի կողմից այդպես դրանց առաջ յուրացվել է բան, ալջիտ ԿՀ-ի ֆունկցիան, հա, կենտրոնական ընտրական հանձնաժողովի գիշերը ժամը 2-ին Ինչը ժամի 2-ին ինքը տվյալները տալիս դե մենք նստած նայում ենք, չէ՞, այդ մենք։ Մեկ սկսեց դանդաղել, մեկ էլ սկսեց էլ չտալ տվյալներ, մինչև Նիկոլ Փաշինյանը ելույթ ունեցավ։ Ելույթից հետո նորից էլ սկսեց կամը, այսինքն իրան նստած սպասում են Նիկոլի ինչ ասում, որ ըստ այդմ տվյալներ տային, հա։ Ես այդպիսի ենթադրություն եմ կարողանում անել եւ ինձ թույլ տալ նման ենթադրություն։ Ինչու՞, որովհետեւ մենակ բանը փոքր համայնքներից է, գյուղական համայնքներից էր այդ ժամին տվյալներ եկել, Երևանից էլ շատ քիչ էր եկել, ամբողջ պատկերը դեռ հասանել չի, ինքը ասում է դե մեր բաներով անունչա այդ վստահված անձանց միջոցով մենք գիտենք, այ մարդ դու գիտեր դրանից առաջ էլ էս քանի հատ ընտրություն անցել Հայաստանում, խի Սերժը չէր իմանում, Քոչյանը չէր իմանում, այս սաղը գիտեն որ մեկն էր հելում դες բան ասում, կենտրոնական ընտրական հանձնաժողովի ֆունկցիան չի կարելի յուրացնել, դա իշխանության ուզուրպացիա է։ Հենց հիմա Նիկոլ Փաշինյանը յուրացնում է Հայաստանի Հանրապետության բոլոր իշխանական այդ հնարավոր բոլոր լծակները, ասես բան սպունգի նման ներծծում է, քաշում է, ինքը դառնում է միակ բանը Ամինչ այդ ճշմարտության կրողը, սահմանադրությունը ինքն է, օրենքները ինքն է, ԱԱԾ-ն ինքն է, բանակը ինքն է, ոստիկանությունը ինքն է, բանը հեղափոխությունը ինքն է, հակահեղափոխությունը ինքն է, սա ինքն է։ Բայց եթե այդպես է, պարոն Սահակյան, օբյեկտիվորեն էլի, եթե այդպես է, ապա չէր կարող Սերժ Սարգսյանի տրամաբանությամբ օրինակ 50+ խփել։ Ինչքան ուզենար, ըստ էության այդքան է կաներ։ Հիմա տեսնում ուզեր ցավ բարգա, ինչ որ հարցը չգիտեմ, ինչու, այդ իրենց պետք է հարցնել։ Օրինակ գնալ Նիկոլ Փաշինյան ասել, օրինակ Նիկոլ ջան, ինչու 69% կամ ինչքան էր ուզում, ինքը 67% էր ուզում։ Ինչու 67% չգրեցիր։ Այդ հարցը իրանա պետք է, ես չգիտեմ ինչու։ Դուք ենթադրություններ չեք կարող։ Հա, չենք ուզում չմտնենք ենթադրությունների մեջ, որտեղ այդտեղ մեր հանդիսատեսի հետ ոնց որ ազնիվ չենք լինելու, որտեղ եթե հստակ չգիտենք։ Շատ լավ։ Հիմա Սամվել Կարապետյանը հայտարարում է, որ բոլոր այն ընդդիմադիր քաղաքական ուժերը, որոնց համար թանկ է մեր երկիրը, նրանց կոչ է անում համախմբվել, հետընտրական կոալիցիա կազմել եւ ըստ այդմ որոշել հետագա անելիքները, ընդ որում այդ ուժը այսօր արդեն դիմել է սահմանադրական դատարան, ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու պահանջով։ Նախ սահմանադրական դատարանի կողմից հնարավոր ինչպիսի որոշում եք հնարավոր համարում, որ կկայացվի, եւ դուք նաեւ որպես ընդդիմադիր քաղաքական ուժի ներկայացուցիչ այս համախմբան կոչին արձագանքեք։ Սահմանադրական դատարանը այնպիսի որոշում կկայացնի, ինչպիսին որ կցանկանա Նիկոլ Փաշինյանը։ Այսինքն նոր ընտրություններ չեն լինի։ Եթե Նիկոլը կցանկանա որ լինեն նոր ընտրություններ, կլինեն, եթե չի ցանկանա, սահմանադրական դատանը այդ բան չի անի։ Մնացած արդեն process-ները կախված են մեր հանրության արձագանքից։ Եվ Սամվել Կարապետյանը այն քաղաքական գործիչը չէ, որի այդ կոչով մնացած բոլոր քաղաքական ուժերը կհամախմբվեն։ Եթե համախմբվելու ընտրությունից առաջ կհամախմբվեն, ես ներկայացնում եի
բոլորին դեմ եմ կուսակցությունը, մենք մեր ընկերներով, որտեղ մենք բոլորին դեմ ենք, իրանց էլ ենք դեմ, այն մեկին էլ ենք դեմ, այն Նիկոլ Փաշինյանի աճ եւ ձախ տեխնացուներին էլ ենք դեմ, բոլորին դեմ ենք։ Այս համակարգը արատավոր համակարգ է։ Մենք առաջին անգամ չի որ տեսնում ենք, թե ինչպես է ընտրությունից հետո ինչ որ խժդժություն են անում բանով ընտրությունների ժամանակ, որպեսզի հետընտրական ինչ որ բան process-ներ զարգացնի, բանը տիտխոսակիր ընդդիմությունը, հա, որովհետեւ բանը մենք հիմա ընդդիմության տիտխոսակիր ընդդիմության փոփոխություն տեղ ունեցավ, հա, մինչև այդ Քոչարյաններ, հիմա դարձավ Սամվել Կարապետյանը, հա, իրանք երբեք լայն ժողովրդավարություն չվայելող գործիչներ չեն եղել, քաղաքական առումով, հա, կա այնքը միլիարդատերը ոչ մեկ չի վիճում, Քոչարյանն էր միլիարդատերով վիճում, չէ, բայց միլիարդատեր լինեն, այդ բանն է, Դոնալդ Թրամփն է միլիարդատեր, նայեք ինչ հիմար քաղաքականություն է վարում, ասենք այդ եկա Ամերիկան իր ամբողջ աշխարհի հեգեմոներ գնաց Հորմուզի նեղություն, դες անհասկանալի բաներ տեղ ունեցավ, մեկ է բարձվեց պարսիկները դուրս եկան, հաղթանակած դուրս եկան այդ ամեն ինչից, հա, այսինքն քաղաք միլիարդատեր լինելը, դա դեռ չի նշանակում, որ դու հաջող քաղաքական գործիչ կարաս լինես, ընդհակառակը դա գրեթե երաշխավորված է, որ դու ձախողակ քաղաքական գործիչ կարաս լինես, հա, Քոչարյանին նայեք, որպես ընդդիմադիր ինքը ինչ հաջողությունների հասե, գնաց ընդ ծեծեր ուտում 4-5 տարի Նիկոլ Փաշինյանի կողմից, դրա ուժեղ քաղաքական գործիչ լինելը որն է, այդտեղ բանա իրանք Նիկոլես մեղադրում են ասում են ձեր բաները падգամները ուսապարկեն իրանք էլ բանը բոքսի տանձիկ էին գնացեն ստենդը ծեծ էին ուտում ասենք դրանից ինչ հեսա էս մյուսներ ուժեղ Հայաստանն էլ գնալու են ստենդը ծեծա ուտելու ուրիշ ինչ են անելու այսինքն մանդատները վերցնելու հավանականությունը ավելի եթե վերցնեն գնալու են ծեծ ուտեն եթե չվերցնեն փողոց կարող են գեներացնել դժվար շատ դժվար ինչու մեր հանրությունը պատրաստ չէ դուրս գալ գոնե այն մահատվածը որը ընտրել է այս ուժերին պատրաստ չէ դուրս գալ եւ իր ընտրության համար պայքարել մեր հանրությունը 20 թվականի պատերազմից հետո ինքը չի ներում Ռուսաստանին այն դավաճան վերաբերմունքը որ իրենք բանացին մեզ ցուցադրեցին մեզ պատերազմի ժամանակ իրենք դաշնով Ռուսաստանի դաշնությունը դաշույնով հարվածել է մեր մեջքին Նաև պատերազմից հետո Ռուսաստանի շնորհիվ, Ռուսաստանի ակտիվ դերակատարմամբ, բանը Հայաստանը պարտվել է, Արցախում էլ էթնիկ զտում է տեղի ունեցել։ Եվ նաև հա մերոնց ակտիվ մասնակցությամբ նույնպես էլ իրենց բան չանենք։ Ամեն մեկը իր դերակատարումն է ունեցել։ Այդքանից հետո գալ ասել ես բանը Ռուսաստանը բան կարևոր է բան ես ռուսական տենց այդ ռուսական լինելը էականորեն խանգարելու է բանը Սամվել Կարապետյան որ ինքը ստեղ կարող է process-ներ գեներացնել եթե ինքը ուզում է process գեներացնի պիտի ինքը հրաժարվի իր ռուսական անցյալից հելնի հրապարակավ քննադատի Ռուսաստանի պատերազմի այդ հետ պատերազմի եւ պատերազմի ժամանակին է բանը դերակատարումը եւ հետ պատերազմյան դերակատարումը բայց այդքանով հանդերձ անգամ եթե հելի sense վերբալ քննադատության ենթարկի մենք շատ լավ գիտենք իր փողերի մեծ մասան դեղեն իսկ որտեղ փողը այնտեղ ազդեցություն այնտեղ քաղաքականությունը ստեյցանա շահերը այնտեղ են եթե քո շահերը այնտեղ են դու ստեղ ինչ ես անում ախպեր փողերդ վերսու արի ստեղ այդ ժամանակ մենք կմտածենք արդեն դու կլինես իսկապես հայկական բան ասած կապիտալով քաղաքական գործիչ այստեղ եւ մենք որպես մինիմում կհասկանանք որ քո վրա ազդեցության լծակներ չունեն ռուսական կողմը դա խոցելի եւ խանգարող հանգամանք է դառնում իր համար եթե ինքը այդ նման բան կանի այդ ժամանակ կտեսնենք ինչ գործողություն կմտածենք Շատ լավ ամփոփելով պարոն Սահակյան ինչպես եք տեսնում Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների հետագա ճակատագիրը այսինքն սահմանափակումներ կան որոնք մտցվեցին մինչև ընտրությունները հիմա ինչպես են վարվելու եւ նաեւ Պուտինը չի շնորհավորել շարունակում է լռել Պուտինի հիմա լարված վիճակում է ինքը աչուձախ անվտանգ տեղեր է ման գալիս փորձում է պաշտպանվել դրոններից անհատապես Բայհարկե իր անձն է իր համար կարևոր թե չէ ասենք եթե կարևոր ինչն էր իր համար ուրիշ կարևոր ասենք ռուս ժողովուրդը տարեկոտորում է ուկրաինացի ժողովուրդը տարեկոտորում է ինչն է իր համար կարևոր Մոսկվան էր կարևոր հա ավիրվում է ինչն է կարևոր իր կյանքի իր փողերը բանից մարազմատիկ պապիկա դարձել երևի արդեն չգիտեմ ինչն է բանն էլ հա Տենց հայտնի փաստեր կան, գրքեր կան, ֆիլմեր կան, հա, Հիտլերի այդ իր կյանքի վերջին տարիներին մարազմատիկ են էլի դառնում այդ մարդիկ, ճիշտ է ինքը այսքան ծեր չէր, ինչքան Պուտինը, բայց միևնույն է այդ պարտությունը, որ դու արդեն զգում ես բան, այդ վախը, որ մտնում է մեջդ, ասենք հələ նայեք պարադի ժամանակ մենք այդ վերջի անգամ տեսանք, եթե ինքն էր իհարկե, բայց դե ասում են ինքն է։ Այդ ինչ վիճակ է, այդ մարդը վախեցած բան, ինքը վաղուց պետք է ուրիշ բանով զբաղվել, արդեն գնա թոշակի եւ ռուսը ինչ վերաբերում է հայ-ռուսական հարաբերություններին։ Փաշինյանի հետ աշխատանքին։
Փաշինյանը շատ հանգիստ է գնալու զանգի, ասի շնորհակալություն պարոն Պուտին ընտրություններում մեծ աջակցության համար ինքն էլ է հատաղաջն նորմալ է աշխատում ենք ինչպես միշտ բան տենց լարվածություն չկա այդ լարվածությունը որ ստեղծված էր Հայաստանի եւ բանը Ռուսաստանի միջեւ արհեստականներ նախընտրական շրջաններ պետք էր որպեսզի Նիկոլը վերարտադրվել է այսա հարաբերությունը կլավացնենք վերջնական տնտեսվարողները որոնք դժեցին տնտեսվարողները բան ռուսական այն պատժամիջոցները դրանք արդեն այդ շոշափելի էր եւ բան հստակ էր էլի դա ես նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր սփյուռքի այն բարեկամներին, այն սփյուռքահայերին, ովքեր նեղ ժամանակ ձեռք մեկնեցին եւ չթողեցին, որ մեր տնտեսվարողները միջև վերջ բան լինեն, դուժեն եւ այլընտրանքներ են փնտրում եւ գտնում են եւ մեծ հաջողությամբ դա տեղի ունեն։ Օրինակ մեր բիզնեսմենները մեկ էլ բացահայտեցին, որ մեզ շատ մոտ մի քանի 100 միլիոնանոց արաբական շուկա կա, որտեղ նույնպես կարող ենք ելակ արտահանել, ասենք ես 5000 տարի ապրում ենք ստեղից, արաբները ստեղ են, մենք ստեղ ենք, մեկ իրանք մեկ էլ տեսան, որ Ռուսաստանից բացի արաբներ էլ կան։ Մի քիչ այն կողմ Եվրոպան է, որը աշխարհի ամենավճարունակ բանա շուկան է, այնտեղ մենք կարող ենք ոչ թե էժան վատ որակի ցածր որակ ապրանք վաճառել, այլ բարձրորակի իսկապես բարձրորակ արժեքավոր մեր ապրանքը տանել այնտեղ շատ բարձր գնով վաճառել եւ էական եւ մեծ եկամուտներ ունենալ, թող մեր տնտեսարողներն էլ, հա, մեծ եկամուտներ ունեն, ეხի պիտի տանեն Ռուսաստան, Լարսում գնան այնտեղ բան անմարտկային պայմաններով Ռուսաստանը որոշի այս անգամ բանի մեջ այդ ելակի մեջ կամ ջերմուկի մեջ բան կա, կրիսի դեղ կա կամ թե չկա, դա կապիկություն է պետական մակարդակով կապիկություն են անում, ասենք նայեք Ռուսաստանը ինքը յանի այդ իր այդ բոլոր ինստիտուտները աշխատում են այնտեղ ստուգում են արը տեսել են հայկական բան, հազավոր չէ, իրենք սկի իրենց բաները չեն ստուգում, որ մնաց մի հատ հայկական բեռները ստուգեն կամ եթե անգամ ստուգում են Ռուսաստանում չկա մի հատ ծառայություն, որը փողով չկարողանա սառնել։ Եթե այդտենց որոշում ենք այսօր նշանակում դա պետական քաղաքականություն է, ինչ որ մի հատ անհրաժեշտության, ինչ որ մի հատ պետքի համար արել են։ Հիմա դրանից էլ մեր տնտեսվարողները երկեր են գտնում, շատ ակտիվ են եւ հաջողությամբ, ինչպես ասեցի, բան է լինում, լուծումներ գտնվում են, բայց դա ամբողջ ծավալով չի կարող լուծել մեր տնտեսության զարգացման խնդիրները, որովհետեւ պետությունը այնուամենայնիվ պետք է արձագանքի նույնպես Հայաստանի Հանրապետությունն նկատի ունեմ եւ ինքը պետք է ակտիվ լոբինգով զբաղվի եւ մեր բիզնեսմենների համար ճյուղը բաներ բացի, դռներ բացի ամբողջ աշխարհում։ Օրինակ կլինեք մի քիչ էլ աճ մեզնից Հայաստանից մի քիչ աճ Ասիան է, որտեղ միլիարդից ավել հնդիկներ են, միլիարդի չափ չինացիներ են, այնտեղ բան Ճապոնիա, ինչ ասես, այնտեղ բազմա միլիոնանոց համար մի կես միլիարդեր մնացած ուրիշ ժողովուրդներն են, որը նույնպես գնողունակ շուկա է, Այսինքն մենք որպես այդպիսի ընդհանրապես կարիք չունենք Ռուսաստանի, եթե ինքը մեզ բաժանմիջոցներ է ենթարկում, մենք կարող ենք իրան բաժը, թող մեր համով լոլիկը չուտեն, ասենք Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Մեծ դիտողներին հիշեցնեմ, որ զրուցում էի քաղաքագետ Հայկ Սահակյանի հետ, մեր ուղիղ եթերները կարող եք դիտել Patreon-ում, նաև այդ հարթակում աջակցել էկրանին երևացող QR կոդով։